Ես երբեք բոլորովին չեմ բավարարվում այն ամենով, ինչ որ հասկանում եմ։ Քանի ես գիտակցում եմ, որ այն դեռ մի անվերջ փոքր կոտորակի այն բոլորից, որ ես ուզում եմ հասկանալ։ Սա Ed the Levelacy-ի պատմության առաջին ծրագրավորողի հատկանշական եւ ազդեցիկ խոսքերից է։ Ed-ը մշակել է առաջին ալգորիթմը, որն աշխատացրել է համակարգիչը։ Այո։ Այսօր դժվար է պատկերացնել, որ պատմության առաջին ծրագրավորողը եղել է կին ունեցել է ընտանիք, երեխաներ եւ նոմինացվել նաե որպես պատմության առաջին ծրագրավորող։ Հարցումները ցույց են տալիս, որ կան այք պատճառաբանում են շնչելով այս ոլորտից մասնագիտություն հետեւյալով։ Ֆրանս ժամանակատար է, որ չեն կարող համատեղ լինեն Զարորիայի եւ ընտանեկան հոգսերի հետ։ Սակայն ույլ տվել ասել, որ այդ պատճառաբանությունները արդարացված չեն։ Քանի որ IT ոլորտից օրինակ ծրագրավորողի մասնագիտությունը հենց այն մասնագիտությունն է, որի համար անկան բարձրագույն ուսումնական կրթությունը դուք կարող եք սովորել համացանցից աշխատել տանը հողաթափերով կամ գիշերազգեստով ապրել հայաստանում մինչ աշխատել ինչ-որ արտասահմանյան ընկերությունում կամ աշխատացնել ձեր արտասահմանյան ընկերությունը իմ ճանաչած լավագույն ծրագրավորողներից մեկը նարեկ սուկյասյանով թումոյում վարում է նաև կայքերի ստեղծման դասընթացի իշքանել զարմանալի կլինի բայց իր առաջին մասնագիտության բիժիշքը Այն նոמברյանի ժամանակի ընթացքում Նարեկը որոշել է հետաքկվել վեբ ծրագրավորմամբ եւ վաստակել վեբ ծրագրավորողի մասնագիտությունը եւ այսօր Նարեկը Թումոյուն վարում է Կայքերի ստեղծման դասընթաց եւ ինքն է մեծ սովորեցնում ծրագրավորում։ Ինքս 6-ից 7 տարեկան հասակում իմ տարիքի գրեթե բոլոր երեխաների պես ունեի մասնագիտական երազանքներ։ Երազում էի դառնալ গিտարահար եւ երգել Փոլ Մակարտնի հետ միեւնին բեմից։ Սակայն երբ ավարտեցի հիմնականը դեպրոցես եւ պետք է մասնագիտապես կողմնորոշվեի, Տեսնելով շատ մարդկանց օրինակներ, որ ունեն երաշտական կրթություն, բայց չունեն աշխատանք, հրաժարվել ծառայել դիմել։ Եվ ընտրեցին ցամար արդեն հետաքքիր դարձած ծրագրավորողի մասնագիտությունը։ Ծնողներս, հարազատներս, ընկերներս անգամ հարևաններն ասում էին, որ դա աղջիկա մասնագիտություն չէ։ Որմիևնա եթե անգամ սովորեմ ծրագրավորում չեմ ունենալու աշխատանք։ Բայց տեսնում էի թե ինչ է կատարվում ոլորտում եւ հասկանում էի, որ պարզապես անհնար է լինել ծրագրավորող եւ չունենալ աշխատանք։ Եվ ի վերջո ես էի թե սովորողը, թե աշխատողը եւ պետք է վերջնական ընտրությունն էլ հենց իմը լիներ։ Այսօր սովորում ծրագրավորում եւ ոչ մի օր չեմ փոշմանալ այդ մասնագիտությունը ընտրելու համար։ Վերջերս ալմիդաս ընդཐացի էի մասնակցում Ռուբեն Մեսյանի ծրագրավորողի մեծ նոր արմինը դասընթացին, որի արդյունքում գոնե ինձ համար վերջնականապես բացահայտեցի կոպը ծրագրավորման եւ արվեստի, ծրագրավորման եւ սպորտի, ծրագրավորման եւ գերաշտության, հասկացա որ այն լուսային շոուները, որոնց գրավում էին էկրաններից, դրանք հենց նույնպես IT ոլորտում աշխատողների հիանալի աշխատանքներ են։ Այսօր գրեթե բոլոր զարգացող եւ զարգացած երկրները պայքարում են այս ոլորտի անհավասարության դեմ։ Օրինակ, ամենում գործում է Python-ի ծագմակերպությունը, որը հավակագրում է ակտիվ կանանց, ովքեր հետաքրքրված են ծրագրավորմամբ։ Նրանցովorestում են Python ծրագրավորման բարձր լեզուն և նույն ժամանակ զարգացնելով կանաց գիտելիքները եւ հմտությունները։ Այդ կանանց պատմությունն ուսումնասիրելով մի ընդհանուր եզրակացության եմ եկել։ Նրանցից յուրաքանչյուրը փորձում է դառնալ ավելի ինքնավստահ եւ ինքնուրույն հիմնվելով սեփական ուժերի եւ սեփական գիտելիքների վրա։ Նրանց կարկախոսն է՝ միամաճիր եւ շաունակի սովորել։ Եզանից դե քանի տես態եանկում գոնե մեկ անգամ ասել, որ գիտությունը հասել է զարգացման գագաթնակետին։ Այն օբերնալիվ կային մարտիկ, ցույց տվեք հիաստապեսնել ձեզ։ Մենք պետք է հասկանանք, որ գիտությունը պարզապես չի կարող հասնել ի զարգացման գագաթնակետին, քանի դեռ չեն օգտագործում այլ մոլակի գրեթե բոլոր ռեսուրսները, որոնց ահրելի մասն են կազմում կանայք։ Ժամանակն է հասկանալ իրոք աղջիկներ, որ մենք ենք ուտրում մեր մասնակցությունը, այլ ոչ թե մեր ծնողներն են ինչքան էլ սիրենք նրանց։ Եվ ժամանակն է հասկանալ, որ աշխատել մի աշխատավայրում, որտեղ մեծամասնությունը են կազմում տղաները, չպետք է ասել, որ նրանք ավելի խելացի են եւ միևնույնը մենք երկրորդական եկնելով եւ դուրս գալ այդ տեղից։ Եվ վերջապես, ինչ կապ ունի աղջիկը սա տղայի հետ, եթե հետաքկվում է ծրագրավորմամբ։ Ինչու՞ չսովորեց ծրագրավորում մանավանդ եթե վերջին 10 տարվա մեջ ըստ Forbes-ի սա ամենապահանջված եւ ամենալավ վարձատրվող աշխատանքն է։ Կարծոմամբ տեղին կլինի հիշել, թե ով է Մոլորակի ամենահարուստ մարդը՝ Bill Gates-ը, նույնպես այս Պատրաստվեք տղաներ, մեն գալիս ենք ցրագրավորելու այն ամեն ինչը, որի մասին դուք անգամ չեք հասցրել մտածել։